pregar, pero ci duna. Եկանք մեր երկնավոր հայրենիքներով դարձյալ շնորհակալություն հայտնելու Փարքիր անվանը իր անբադում բարգևների, ողորմությունների, շնորհքների համար։ Մենք իր մոտ շատ ուրախ ենք, մխիթարված ենք Փարք անվանը։ Մի օր այդ երջանիկ հույսի միտի հասնենք մենք։ Հիմա դարձյալ Աստծո խոսքից դեզի ինչ խոսեմ, ինչ խոսեմ դեզի, ինչ որ գիտեմ խոսեմ, նույն բաները չգրգնեմ, ինչ եք ասում, եկեք նույն բաները գրգնենք էլի մի քիչ, դերևս մեզի ավելի օգտակար կլինի, երբեմն էլ մի ուտելիք, եթե շատ ենք սիրում, ուզում ենք, որ շաբաթվա մեջ երկու անգամ ուտել։ Այդպես ենք անում, Փառք Աստծո, երբեմն բաներ կա, որ կգրգնենք, մենք մեզի օգտակար է, վերիշել օգտակար է։ Որտեղ մենք մոռանում ենք, չէ, մոռանում ենք։ Մեր հիշողության մեջ չի մնում, Աստծո խոսքն էլ հեքիաթ չի, որ հիշես, հեքիաթ չի, լուրջ բաներ են, աստվածային խորհուրդներ են, իմաստություն կա մեջը, և մենք միանգամից չենք կարողանում ընկալել, տարիներ պետք են, պետք է մենք կամաց-կամաց զարգանանք, առաջ դիմենք, մեր լսած բաները պետք է յուրացնենք, մեզի սեփականացնենք, այս բաները շատ կարևոր են։ Մենք օրինակի համար գիտենք, որ մարդ հավատքով գարդարանա առանց օրենքի գործերի։ Այդպես չի, այդպես չեք հավատում։ Մարդ հավատքով գարդարանա առանց օրենքի գործերի։ Հետո դառնաս ասես, որ մարդ հավատքով էր արդարանում, թե օրենքով ու գործերով էլ։ Արդեն չեղավ, արդեն չեղավ։ Ջանք տապեցինք և աշխատեցինք, որ սա ըմբռնենք, որ դա մեր սեպականությունը դառնա, ու նորից մեր սեպականությունը չդարձավ։ Վստահ եղանք մենք, մարդ հավատքով գարդարանա, թե հավատքով ու գործերով էլ գարդարանա։ Այ մեր լսած բաները պետք է հստակ լինեն, դա շատ կարևոր է, դրա համար խնդրում եմ, որ մի քիչ ավելի ուշադիր լինենք մեր լսած բաներին, որ չլատը երբեք բաքսինք։ Օրինակի համար ձեզի ասել էի, էլի գրգնում եմ, ինչ է անում Աստված հիմա, ինչ է անում Աստված հիմա, բարձր եղողին ինչ է ծնում է, նա որ երգինքն էր, կադարյալ ստեղծված, Աստված իրան վար ինչ է ծրեց և մինչև դժող կնալու դեր ճամպա ունի, աստիճանաբար կամաց-կամաց ինքը իշնում է, երգինքից իջավ երգերի վրա, օդի մեջ, հետո երգերի վրա և հետո անդունդը, մինչև դժող պիտի հասնի։ Ուրեմն Աստված բարձրին, հբարդին, գորոզին իջեցնում է, իջեցնում է։ Եվ նա, որ ցածր է, մեր նման ցածր է, հողից սարկված, բարձրացնում է, Աստված բարձրացնում է, այդ է անում։ Հբարդին ցածրացնում է, խոնարին բարձրացնում է, բարձրացնում է, մինչև Քրիստոսով իր աջ կողմը նստելու չափ։ Մենք օրինակ ունենք մեր Հիսուս Քրիստոսի, շատ գեղեցիկ օրինակ է, այն էլ ասեմ, որ Քրիստոս մեր օրինակը չի, մեր փրկիչն է, մենք չենք աշխատում Քրիստոսի պես լինել, բայց իր կյանքի
օրինակներին հետևում ենք։ Օրինակ Ֆիլիպեցի ստեղծի մեջը մենք կարդում ենք Քրիստոսի մասին ինչ է գրված։ Ֆիլիպեցի 3-րդ գլուխն է եւ 5 համարից կարդամ. Ձեզ մի ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Ավետարանը մեզ ասում է, մենք Քրիստոսի միտքը ունենանք։ Ինչ որ Քրիստոսի մեջ էր, այդ միտքը ունենանք։ Ինչ էր Հիսուս Քրիստոսի միտքը եղածը։ Իր առջև եղած ուրախության համար ամոթը արհամարեց, մահը հանձն արավ։ Մեզ փրկելու համար, իր առջև եղած ուրախության համար, իր առջև մի ուրախություն գար Հիսուսի։ Դրա համար ինքը ամենևի նկատի չարավ, իրեն գահալածեն, գեշ խոսքեր գասեն, գչարչարեն, ամեն տեսակ բաներ գասեն, թող ասեն, եւ մինչեւ իր անձը մահվան մատնեց, իր մտքի մեջ եղածը այս էր։ Եվ իր մտքի մեջ եղածից էլ այն գոմ չդարձավ։ Քրիստոս Հիսուսի մեջ եղած միտքը ունեցեք, ասում է։ Մեր առջև էլ մի ուրախություն պետք է լինի։ Հանուն այդ ուրախության մենք ամեն բան նկատի առնելով մենք բամբիրի չսեմենք, մեր անձը չվիրավորվի, մենք պիտի չնեղվենք, պիտի չնեղանանք, եթե մեզ միգուցե չգիտեմ, մինչև հիմա դեռ չի եղել դենց բաներ, բայց որպես քրիստոնյա մեզի գողոպտեն եւ այլն, մեր առջև մի ուրախություն պիտի լինի։ Այս ուրախության համար ինչ արեց Հիսուս։ Աստծո գերբարանք ուներ ինքը, մորֆի, որը նշանակում է Աստծո ներքինը։ Աստծո ներքին էությունը, բնությունը ուներ Հիսուս։ Այսինքն իր մարմնի մեջ աստվածության բոլոր լեցունությունը կար։ Աստված իր մեջ էր, իր մարմնի մեջ էր։ Ինքը մարմնով հայտնված Աստված էր։ Աստծո գերբարանքը ունենալով ինքը չհապշտակվեց Աստծուն հավասար լինելը, անձը ունայնացրեց, ծառայի գերբարանք արավ, մարդու նման եղավ, գերբարանքով էլ մարդոց պես գտնվեցավ։ Հիմա այստեղ 3 անգամ գերբարանք ասեց. Աստծո գերբարանքը, ծառայի գերբարանքը եւ մարդու գերբարանքը, մարդու գերբարանքը, այս գերբարանք գրվածը մորֆին չէ, այսինքն ներքին բանը չի։ Այստեղ ըստ բնագրի հունարենը սխեմա է, այսինքն արդակինն է, ինչ որ երևում է։ Ուրեմն Հիսուս ներքնաբես էլ, արդակնաբես էլ Աստծո նման էր։ Այդպես չէ՞։ Աստված ում պատկերի պես ստեղծեց մարդուն, իր պատկերի եւ իր նմանության պես ստեղծեց մարդուն։ Դրա համար էլ պետք էր, որ երբ որ Աստված հայտնվեր, ինքը մարդու գերբարանքով պետք է լիներ եւ ոչ թե ուրիշ գերբարանքով։ Ուրեմն այդպես լինելով ինքը զինքը խոնարեցրեց, մինչեւ մահվան հնազանդ եղավ, այն էլ խաչի մահվան, այսինքն խայդարակ ձևով մեռավ Հիսուս, խայդարակ ձևով։ Այսօր համար, ինչի համար, այսօր համար, որ ինքը մինչև մահվան հոժարեց ինքը, մինչև մահվան, ինքը մինչև մահվան հավատարիմ եղավ, այսօր համարալ, որ այդքան իր անձը խոնարեցրեց Հիսուս, դրա համար էլ Աստված խիստ բարձրացրեց։ Հիսուս խայդարակվեց խաչի վրա, մերավ, գերեզմանը դրվեց, մարմինը մնաց գերեզմանում, ինքը իջավ անդունդը, հետո 3-րդ օրը հարություն արավ եւ Աստված էլ խիստ բարձրացրեց, որտեղ խիստ իջավ ինքը, այլևս էլ իջնելու տեղ չկար։ Աստված էլ խիստ բարձրացրեց, այնպիսի մի անուն տվա, որ ամեն անունից վեր է, որպեսի բոլորը Հիսուսի անունին
զունգ կրգնեն եւ խոստովանեն, որ ինքն է դերը Աստծո բոլոր փառքի։ Ուրեմն դեսնում եք ինչ եղավ։ Սատանան խիստ բարձրացավ, Աստվածել մինչև դժոխ կուղարկեց։ Եվ Հիսուս ամենացածր դեղը իջավ, Աստվածել նրան բարձրացրեց երկինք ամենաբարձր դեղը մինչև իր աջ կողմը նստեցրեց։ Եվ ավետարանը մեզ ասում է, դուք նույն միտքը ունեցեք, ինչ որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Ուրեմն Աստված բարձրին խոնարհեցնում իջեցնում է, խոնարհին էլ բարձրացնում է։ Աստված այդ է անում։ Եվ մենք գիտենք, որ քանի որ երկնքի մեջ Սատանան հբարձրացավ եւ ապստամբություն գոյացավ ոտի մեջ, երկնքի մեջ, եւ դա գնալով զարգացավ, մինչեւ երկիր իջավ, այդ ապստամբությունը եւ երկիրը ապագանվեց, եւ իմակվա երկիրն էլ գոչված է Գաղադացիս թղթի մեջ գրում է առաջին գլուխ 4-րդ համարը, ներկա չար աշխարհը, իմակվա չար աշխարհը։ Երկիրը ապագանվեց, մարդիկ ապագանվեցին, ապստամբություն եղավ Աստծո դեմ, թե չարեր աշտակները եւ թե այն ժամանակվա մարդիկ, եւ աշխարհը եղավ չար աշխարհ, հիմարվա չար աշխարհը։ Գաղադացիս առաջին գլուխն է եւ 4-րդ համարը։ Որ իր անձը դվավ մեր մեղքերի համար, որբեսի մեզ հիմարկվա, որբեսի մեզ փրկե հիմարկվա չար աշխարհեն։ Հիսուսը իր անձը մահվան դվավ, որբեսի մեզ փրկե հիմարկվա չար աշխարհից։ Որբեսի իր անձը դվավ մեր մեղքերի համար, որբեսի մեզ փրկե հիմարկվա չար աշխարհի համար։ Չի ասում, որ իր անձը մեր մեղքերի համար դվավ, մեզ մեղքերից փրկելու համար։ Հասկանալի է, ինքը իր անձը դվավ մեղքերից փրկելու համար, բայց միայն դա չէ, փրկելու նաև հիմակվա չար աշխարից, հիմակվա չար աշխարից, հիմակվա աշխարը չար է։ Եվ մարդիկ ասում են, այս աշխարը շատ բարի աշխար է, ինչ լավ աշխար է, վայլում ենք ամեն ինչով, վայլում ենք։ Եվ սխալ բան չեն տեսնում, չար բան չեն տեսնում, սատանա չեն տեսնում, ապստամբություն չեն տեսնում, ուրացում չեն տեսնում, անաստվածություն չեն տեսնում, լավ է ասում են, լավ ապրում ենք, մանավանդ նրանք, որ միջոցներ ունեն կյանքը վայելելու, կյանքը վայելում են, եւ սխալ մի բան չեն տեսնում։ Բայց ավետարանը հայտարարում է, հիմարվա չար աշխարը։ Ես չգիտեմ, դուք եղբայրներ, քույրեր, ինչ եք ասում այս աշխարհի համար, բայց այս աշխարը չար աշխարհ է։ Ներկա աշխարհի համակարգը դնողը Սատանան ինքն է, մարդկանց հավատքից հեռացրեց, անաստված շինեց, մարդկանց զանազան բաներով զբաղեցնում է, կյանքը գեղեցիկ է ցույց տալիս, կյանքը վայելում են մարդիկ, երբեմն մենք էլ ենք վայելում, բայց մենք գիտենք, որ աշխարհը չար է։ Իրենց թվում է, որ աշխարհը շատ բարի է, բայց Աստված պիտի դադի աշխարհը։ Մի սիրեք աշխարհը, որովհետև Աստված մի նոր աշխարհ է ստեղծում մեզ համար, որի մեջ արդարություն պիտի բնակվի։ Եվ սա նկատի առնելով, եղբայրներ, քույրեր, մենք էլ ուշադիր պետք է լինենք, քանի որ աշխարհի մեջ ենք ապրում, այդքան լավատես չենք աշխարհի նկատմամբ, չնայենք չորս կողմերը, ասենք, չար բան չեմ տեսնում ես,
Ինչ կա որ չարբան։ Դե հիմա դու ճիշտ ես, թե ավետարանը ճիշտ է։ Մի սիրեք աշխարհը, այն որ աշխարհը սիրում է, Աստծո դեմ թշնամի է ասում է։ Որտեվ այս աշխարհի գարավարիչը, սիստեմը սարկողը, Սատանան ինքն է, լավ բան կարելի է նրանից սպասել։ Երբեմն եթե լավ է ցույց տալիս այս աշխարհը մեզի, իմացեք, որ թունավոր է, թունավոր է։ Նա խապում է մարդկանց։ Լավ, լավ վայլիր այս աշխարհը, որ մերն ես ուր ես գնալու։ Ուր պիտի գնանք, եթե մենք աշխարհի մեջ տարվենք աշխարհով, չնայենք Աստծո խոսքին, մերնենք ուր պիտի գնանք, դժոխք։ Բժոք պիտի գնանք, անխուսափելի է դատաստանը։ Ուրեմն հիմակվա աշխարը, որ մեզ չար աշխար աչկով նայեք, և չապից ավելի էլ աշխարասեր մի եղեք։ Գան աշխարի մեջ անվնաս երբեմն վայելքներ, որ դերոչմով կարելի է վայելել, բայց չապից ավելի էլ աշխարասել լինել, ասել, որ ես ինչ մեղք եմ գործում մեզ մանի մեջը, Սատանայի հետ բանի մեջ մի մտի, ես որ գխապի քեզի, և քեզ աշխարասեր կդարձնի, գաշխատի քեզի հոգևոր բաներից ետ պայել, ուրեմն զգուշ լինենք։ Աստված չար աշխարը պիտի դադի։ Չար աշխար ասածը ըստ բնագրի էյոնն է, որ նշանակում է այս աշխարի սիստեմը։ Երկրագունդը լավ է, գեղեցիկ վայրեր կան, ծառեր, ծաղիկներ, կենդանական աշխար, բուսական աշխար, լավ վայրերիկ վայրեր կան, չէ՞, մենք ենք վայրում գնում, ենք քամփ ենք գնում այնտեղ եղբայրներով, և մի ժամանակ քույրերով գնում էինք, վայլում էինք, սերդողություններ էինք անում, շատ գեղեցիկ էր։ Բայց մի սիրեք աշխարը, աշխարը, որ պիտի դադի ասված, այս ներկա սիստեմն է։ Եվ այդ դրվածքը, այդ սիստեմը, այդ գարկուսարքը հիմակվա Սատանայի հնարածն է, որ մի ծրագիր ունի, ես հաջորդ քարոզի մեջ կամ վերջում կխոսեմ։ Սատանան մի ծրագիր ունի, ինչպես Աստված մի ծրագիր ունի, Սատանան մի ծրագիր ունի, աշխարհ ուզում է միավորել, դեմոկրատի սարքել, և հիմա էլ սկսել են ոչ միայն դեմոկրատի, դեմոկրատները սկսել են զարգանալ։ Պրոգրեսի մեջ են, դառնում են կամաց-կամաց սոցիալ դեմոկրատներ, այսինքն ժողովրդավար ընկերավարություն։ Եվ այս ծրագրի մեջը առնում է բոլորին, բոլոր երկիրները, բոլոր մարդկիկը, և Սրա Հովանի Դագը մի ծրագիր ունի, ուզում է ամփոփել մարդկությունը, մի Հովանի Դագ բերել և գործանել, Ինչի համար է ասում հայտնության գրքի մեջ, ով իմ ժողովուրդս, Բաբելոնից փախեք։ Հավատացյալը փախնելիք տեղ ունի, պետք է որ փախնենք։ Ճիշտ է, այս աշխարի մեջ ենք ապրում, ամեղ բաները վայլում ենք, շատ լավ ենք անում, ուտում ենք, աղոտք ենք անում, աղոտքով սրբում է Աստված, ամեն բարի դուրս կատարյալ բարգև Աստված է մեզ տալիս, պետք է որ ամեն բանի համար շնորհակալ լինենք Աստծուց, պարկ տանք նրան, դաց պիտի նայենք, որ Սատանան չխապի մեզի։ Մենք պետք է Աստծո խոսքովը զինվենք, պետք է զինվենք։ Հա, ես ինչ է, որ չասենք։ Ինչպես գրված է, որ թեև ասում է,
անեծք է լինի, բայց ինձի օրհնություն կլինի, այսպես ասում է իր գինովության վրա ավելի չեմ հիշում ճիշտ բառը, այդպես մամը ավելացնի. Երբեմն չասենք, որ սրա մեջ ինչ մեղք կա, որ ուշադիր պետք է լինենք. Աշխարհի մարդիկ չգիտեն այդ բաները, բայց մենք ուշադիր պետք է լինենք մեր կյանքի մեջը, մեր ամեն ինչի մեջ. Այս կարդամ ձեզի մի համար Եսայի 13-րդ գլխից, տեսնենք Եսայի մարգարեն ինչ է ասում, Եսայի մարգարեն, տեսնենք ինչ է ասում. Եսայի 13-ը, լերներուն վրա ձայն մգա, 4 համարից եմ գարտում, մեջ ժողովրդի մձայնի բես, մեկտեղ ժողովված ազգերուն թակավորություններուն աղմոգին ձայնը գա, զորաստերը բադերազմի համար իր զորքերը աչկե գանցնե, հերավոր երգրե երգինքի ձայրեն, Տերը ուանոր բարգությունը, բարգությանը գործիքները, բոլոր երգիրը ավրելու գուքան։ Ողբացեք, վասնզի դերոջը օրը մոտ է, անիկա ամենագարող են եղած ավերման մեզ գուքա, անոր համար ամեն ձերքերը պիտի թուլնան, ու ամեն մարդուն սիրտը պիտի հալի, եւ անոնք պիտի սոսկա նեղություն, անձկություն պիտի դիրե անոնց։ Ամեն մարդ իր ընկերին վրա պիտի նայի ու ապշի, անոնց երեսները բոցագույն պիտի լինեն։ Ահա դերոջ օրը գուկա անգթությամբ, սրտմտությամբ, սաստիկ բարգությամբ, որպեսի երգիրը ավերակ դարձնե ու անոր մեղավորներ անգե բնաջին ջնե։ Վասնզի երգինքի աստղերը ու անոնց համաստեղությունները իրենց լույսը պիտի չդան։ Արևը իր ելածադենը պիտի խավարի, ու լուսինը իր լույսը պիտի չդա։ Ու ես պիտի բաչեմ աշխարհը իր չարության համար, որովհետև աշխարհը չար է։ Ես պիտի բաչեմ աշխարհը իր չարության համար, ու ամբարիշները իրենց անօրինության համար, ու հբարտներուն ամբարդավանությունը պիտի դատրեցնեմ, ու բռնավորներուն գոռոզությունը պիտի ցածցնեմ։ Ուստի պիտի սարսեմ երգինքը, ու երգիրը իր դեղեն պիտի սասանի, զորաստերոջը սրտմտությունովը անոր սաստիկ բարգության օրը։ Եվ սրան նման տասնյակ մարգարեություններ կան, թե ինչ պիտի անի Աստված, ահավոր բան է, ահավոր, մանավանդ այն մեծ երկրաշարժի համար, որ գրված է հայտության գրքի մեջ, եւ այն քարե գարգուտները 42 կիլանոց կամ 100 փաունդնոց երկրաքարեր պիտի թափի մարդկանց գլխին, ահավոր բան է, սաստիկ բան է։ Գարտա մի ուրիշ համար, Եսայի 24-ը, 24-ից էլ գարտամ, ահա դերը երգիրը գբարբե ու զանիգա գդադարգացնե, ու դակնու վրա անելով անոր բնակիչները կցրվե, ինչպես ժողովուրդը քահանանալ այնպես, ինչպես է ձարան իր դերնալ այնպես, երգիր բոլորովին գբարբվի ու բոլորովին պիտի գողոպտվի, քանզի այս խոսքը դերը խոսեցավ, երգիր սուկ կբռնե ու գմարի, աշխարհ կնվաղի ու գմարի, երգիրի ժողովրդի մեծերը կնվաղին, ու երգիր իր բնակիչներուն դակ բաղձվեցավ, քանզի անոնք օրենքները զանցերին, պատվիրանքները փոխեցին, հավիտենական ուխտը խափանեցին, այս պատճառով նզով կգերավ երգիրը, ու անոր մեջ բնագողները իրենց հանցանքին բադիժը գրեցին, այս պատճառով երգերի բնակիչները այրեցան ու քիչ մարդիկ մնացին։ Ով բնագիչ, երգերի բնագիչ, վախ կուպ եւ որոգայթ պիտի լա քու վրա, ու վախի ձայնեն փախչողը գուբը պիտի ինա,
ուգուբի մեջ են ելողը որոգայթի մեջ պիտի բռնվի։ Կանզի բարձր են բադուհանները բաց են ու երգերի հիմերը կշարժին, երգիր բոլորովին կջնշվի, երգիր բոլորովին կբադրի, երգիր բոլորովին կսարսի, երգիր գինովի պես անդադար պիտի երերա։ Եվ անոր մեղքը պիտի ձանրանա իր վրա, ու անիկա պիտի ինա ու մեյ մնալ պիտի չելե։ Այն օրը դերը բարձրեն այցելություն պիտի ենե հբարտների զորքին ու երգերի վրա երգերի թագավորներուն։ Եվ դեռ շատ մարգարեություններ կան։ Եվ Աստված ասում է. Իմ լուր գնալուս համար չէ, որ ինձ մեջ եք վախտար։ Եվ այս աշխարհը նայում է, ինչ Աստված, ինչ բան, սովորական կյանքի պես գնում է կյանքը, դարիներով։ Բայց Աստված ասում է, իմ լուր գնալուս համար է, որ ինձ մեջ եք վախտար։ Բայց Աստված բոլորի պատասխանը պիտի դա, իրենց արածի պատիժը պիտի գրեն նրան։ Իմակված չար աշխարհը։ Ուրեմն տեսանք, որ Աստված հբարդին բարձրացնում է, իջեցնում է և խոնարհին բարձրացնում է։ Նաև ինչ է անում Աստված։ Աստված նաև հիմա Սուրբ Հոգիի միջոցով մի ժողովուրդ է պատրաստում։ Մի ժողովուրդ է պատրաստում, Քրիստոսից վերածնված մի ժողովուրդ, որը պիտի լինի Աստծո հավատարիմ ժողովուրդ։ Ինչպես Եղիազարը Աբրահամի ձարան գնաց Ասորեստան, որպեսզի Իսահակի համար իր հարսը գինը բերի, Աստված Սուրբ Հոգին վրգեց, որպեսի Քրիստոսի համար այդ ժողովուրդը պատրաստի, վերածնված ժողովուրդը, որը պիտի լինի Աստծո հավատարիմ ժողովուրդը։ Շատ հավատացյալներ կան, կարծում եմ, որ դե ամեն ով որ հավատա, բոլոր աշխարհին քարոզում է Քրիստոսը, այո, այդպես է, բայց տեսնում ենք, որ ամենը չէ, որ հավատում են։ Փրկության ծրագիրը բոլոր աշխարհ քարոզվում է։ Եվ ավետարանը ասում է, Հիսուս ասում է, գանչվածները շատ են, բայց ընդրվածները քիչ։ Բոլորը չէ, որ հավատքի են գալիս։ Ես անցյալ անգամ խոսեցի, եթե հիշում եք, Աստծո հիմը հաստատուն է և գճանշնա անոնք, որ իրն են։ Աստված իրեններին ճանաչում է։ Քրիստոս իրեններին ճանաչում է ինքը։ Թե բոլոր աշխարհ քարոզվում է, բայց Աստծո հատուկ ժողովուրդը գա, Սուրբ Հոգին չի եկել բոլոր աշխարհը մարդկանց ինչ-որ ձևով փրկի և դանի։ Հատուկ ծրագիր ունի, իր ժողովուրդին պիտի փրկի։ Ուզանանք, որ առաջվանը կճանչնար, առաջվանը այս սահմանեց, և որոնց որ սահմանեց, նաև կանչեց։ Աստված կանչում է, պատրաստում է Սուրբ Հոգին, Քրիստոսի մարմինը եկեղեցին, այն ժողովուրդը, որոնք ապագային պիտի լինեն հավատարիմ ժողովուրդը երկրի երկնքի վրա, երկնքի մեջ։ Այդ է անում Աստված։ Ուրեմն Աստված մեզ փրկում է, իրեն հավատարիմ լինելու համար։ Գամել Հագարակը, ոչ թե որ մենք հավատարիմ ենք դրա համար է փրկում, Աստված փրկում է, որ մենք հավատարիմ լինենք իրեն համար։ Որպեսզի մենք հավիդյան տիեզերքի մեջ Աստծո անսահման սերը չմոռանանք։ Եվ ինչ որ անում է Աստված, անում է, որպեսի իր շնորհքի գերազանց մեծությունը ցույց տա ապագային, որպեսի փրկված ազգերը, փրկված ժողովուրդը երախտաբարտ լինելով երբեք
անհավատարիմ չգտնվեն եւ հավիյան սիրով ծառայեն։ Դրա համար մենք պետք է աղոթենք, որ Քրիստոսի սերը չբաքսի մեր մեջից։ Մատթեոս 24:45-ի մեջ Հիսուս ասում է. Ով է այն հավատարիմ եւ իմաստուն դանդեսը։ Մատթեոս 24:45. Ով է այն հավատարիմ եւ իմաստուն դանդեսը, որ իր դերը իր ծառայագիստերու վրա դրավ, որբեսի ադենին գերագուր դա։ Երանելի է այն ծառան, որ երբ իր դերը գա, այնպես պիտի գտնե։ Ես մարդ եմ ասում, իր բոլոր ունեցածին վրա պիտի գեցնես անիկա։ Ով է այն հավատարիմ եւ իմաստուն դանդեսը։ Հավատացյալները բոլորը դանդեսներ են։ Նրանցից ասված հավատարմություն է սպասում, որբեսի իրենց կոչումի մեջ հավատարիմ լինեն իրենք։ Ով է այն հավատարիմ եւ իմաստուն դանդեսը, որը իր ծառայագիստերու վրա դրավ։ Այդ դանդեսը ինքն էլ ծառայ է, մյուսներն էլ ծառայագիցներ են, իր նման են։ Այդ պատասխանատվությունը միայն քարոզիչների համար չէ, որպեսի ժամանակին գերագուր բերեն ձեզի։ Բոլորիս վրա է։ Շատ տեղիչ բոլորս էլ Քրիստոսով, նրա մարմինը լինելով, պատասխանատվություն ունենք այդ մարմինի նկատմամբ եկեղեցիի մեջ։ Մենք պետք է որ աշխատենք ամեն բանի մեջ հավատարիմ գտնվել Տերոջը։ Ճշմարիտ եմ ասում, իր բոլոր ունեցածի վրա պիտի գեցնես անիկա։ Եվ որ դերը գա, եւ մեզի հավատարիմ գտնե։ Այ մի ուրիշ տեղ բացեմ ես կարդամ։ Ուգաս 19-րդ գլուխն է։ Եվ 12 համարը ազնվական մարդը հերու երգիր գնաց թակավորություն առնելու ու ետ գալու։ Ազնվական մարդը Քրիստոսն է։ Դա ցույց է տալիս նրա աստվածությունը։ Հերու երգիր գնաց նշանակում է, որ Քրիստոսի գալուստը շուտով պիտի չլներ։ Իրեն թակավորություն առնելու եւ դառնալու, որտեղ թակավորությունը պիտի մերժեին, մերժեցին, ինքն էլ գնաց հերու երգիրը հիմա, եւ թակավորությունը առած մի օր ետ պիտի վերադառնա։ Եվ այն, որ գալու էր, պիտի չուշանա։ Թե մեզի երգայնամիտ է լինի, թեև գարձենք, որ ուշացավ, բայց պիտի չուշանա։ Մանավանդ մեր ժամանակների մեջ շուտով պիտի գա։ Եվ իր 10 ծառաները կանչեց, Եվ յուրաքանչյուրին մեկ-մեկ մնաց տվավ եւ ասավ. Բանեցուցեք, մինչեւ ես գամ։ Ինչ որ տվավ քեզի։ Մեկը քարոզիչ է, մյուսը երկիչ է, մյուսը ծառայող է, մյուսը եկեղեցին մաքրող է, խոհանոցի մեջ աշխատող է, Հիսուսը վկայող է եւ զանազան բաներ ինչ որ կան։ Բոլորին Եվ ասա բանեցուցեք։ Մինչև ես կամ։ Եվ ինքը թակավորություն առած ետ եկավ։ Եվ գանչեց իր ծառաները, որպեսզի տեսնի, թե ով ինչ շահրած է։ Հաշիվ պիտի դանք չէ։ Երկրորդ Կորինթացին 5-րդ գլուխ 10 համարը մեզ մի ամեն մեկս մեր արածների համար հաշիվ պիտի դանք։ Մենք հաշիվ պիտի դանք մեր գործերի համար, մենք հաշիվ պիտի դանք
մեր խոսքերի համար, մենք հաշիվ բերիդանք, նույնիսկ մեր խորհուրդների համար էլ, ամեն բանի համար հաշիվ բերիդանք. Եվ առաջինը եկավ ու ասավ, դեր, քու մնասդ, 10 մնաս շահ բերավ. Եվ ասավ անոր, աբրույս բարի ձարա, որովհետև քիչ բանի մեջ հավատարիմ եղար, 10 քաղաքի վրա իշխանություն ունեցիր. Որովհետև քիչ բանի մեջ հավատարիմ եղար, իր շահած մնասը չէր հարցը, մեկ մնասը 10 մնաս շահեց, այդ շահի համար չէր, աբրես հավատարմության համար էր, որ ինքը հավատարիմ եղավ և դա գործածեց, մյուսն էլ 5 շահեց, աբրես ասավ, դու էլ 5 քաղաքի վրա եղիր, բարգևադրեց, բայց մյուսը իր ունեցածը թաշկինակի մեջ, խնամքով պատեց, գարձես թե հաշիվ բերի չդար, խիստ մարդ մնես վաղծա և այլն, արդարացում չգա, հավադարիմ չեղար, ամբետ ծարա ասավ, գոնե իմ ունեցած աս սեղանավորներին դա իր օգուտով արնեի, օգուտը չեր, բայց իր հավադարմությունն էր. Հիմա այսօր մեր ընթերցարանի ընթերցումի մեջ, որ եղբայրը գարտած, դնդեսի մասին էր, այդպես չէ։ Ես ձեզի այնդեղից գարտամ հիմա, դնդեսի արագը, Հուգասի ավետարանի 16-րդ գլուխն է, առաջի համարից կարտած եղբայրը, ես էլ մի քիչ կարտամ որոշ կրջադումներով, ու իր աշակերտներուն ալ ասավ, հարուստ մարդ մգար, որ դնդես մը ուներ, և անոր վրայով գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցածը կփճացնե, մարդը հարուստ է, հարուստ մարդ մը, շատ ունեցվածք ունի, մենեջիր ունի, դնդես մը ունի իր ամբողջ ունեցածի վրա, որպեսի ելքը, մուտքը, գրանցի, իմանա ինչ պիտի անի, և պիտի աշխատի, որ ինքը իր դերոջը վնաս չգա, և օգուտ կա, ընդհակառակը օգուտ կա, վնաս չլինի, իր բարդականությունը այդ է, բայց այս մարդու վրայով, այս տնդեսի վրայով լուր ասավ դիրոջը, որ իր ունեցածը փչացնում է, ուշադիր չի այդ մարդը, վնաս է գրում, դեր է վնաս է գրում, ուստի մարդը գանչեց, ասավ, ինչ է այս զոր քեզի համար գլսեմ, դուրզը համար դնդեսությանքով զի ոչ եվս կարես լիլ դնդես։ Կու դնդեսությանըդ հաշիվը դուր, վասն զի ալ չես կրնար դնդեսը լալ։ Եվ դնդեսը իր մտքի մեջը սավ ինչ ընեմ։ Ուրեմ դեսնում եք, որ չբողոքեց, չասեց, որ իմ հասցեին զրբարդություն է, ես այդ մարդը չեմ, ես այդենց բան չեմ անի, ես հավատարիմ եմ, այս եմ այն է, ինքը գիտե, որ ինքը այդպես է, ինքը հավատարիմ չէ, աչ ու ձախ մղսում է մարդու ունեցածը, և ասավ ինչ անեմ, հիմա արես չունեմ, հողագործություն չգիտեմ, մուրալու գամունչնամ, ինչ անեմ, նստեց մդածեց մարդը, լավ բան է, նստել մդածել, նստել մդածելը լավ բան է, մենք այդ ոդանավորը ունենք չէ, ջբուրն ու մրջունը, թերի վերի ամբողջ ամարը, և մրջունին չգնած, դաս չսովորեց, որ իր
բաշարը ամառվանից հավաքում է։ Եվ այսօրվա ցանկը մարտի գաղտնի թարի վրի մի ցանկ է, եւ գարձում եմ, որ միշտ այդպես պիտի մնա, սիրուն պիտի մնա, երդասարտ պիտի մնան, առողջ պիտի մնան։ Գամած կամած ձմերը գալիս է գեղեցկությունը դել գերտա, առողջությունը դել գերտա, եթե դրամ ունես կարող է դել գերտա, ընկերներ ունեիր մեկ-մեկ հետ կքաշվեն քեզանից անարակ որդիի նման, գամած կամած երբեմն կսկսես հիվանդանալ, հիվանդությունը հաջող գլնի արդեն, գամած կամած, գամած կամած, ցանկիդ հոդը մոդը գփախչի, ցանկդ անիմաս մի բան գլինի։ Քու երդասարտության ժամանակ քու դեր Աստված փնդրե, քանի որ թշվառության օրերը չի եկել։ Եթե մեկը ջայել են, նրանց էլ ենք ասում, չէ՞։ Մենք էլ երբ որ Հիսուսին եկանք, ջայել էինք, մի կարծեք, որ իմ ակվա նման ձեր մարդ էի։ Աստված կամենա արդեն մոտավորապես շուտով 50 տարի կլինի։ Եվ շատ ուրախ եմ, որ իմ երդասար տարիքից կարողացել եմ դերոջս համար աշխատել, ինչքան որ կարողացել եմ իմ հավատքի չափով։ Ուրեմն ցանկը մի օրինակ չի մնա, պետք է մտածենք ինչ անել։ Մի բան կա, վախճան կա, հավիտենական ցանկ կա, Աստված կա, դադաստան կա, սատանա կա։ Նայենք մեր չորս կողմը, ցանկը ինչ է լինում։ Մարդը ասեց, ինչ անեմ, գիտեմ ասավ ինչ պիտի անեմ։ Ելքը գտավ, ելքը գտավ, հիմա մեկ-մեկ իր դերոջը բարդականներին կանչեց, որ բարդք են դերոջը, և թղթի վրա գրանցված է, ասավ, դու ինչքան ծոր են բարդքես, ասենք մի դոբրակ, կամ 10 դոբրակ գրի, թուղթը ռար գրի 5 դոբրակ, 5 զիջում արեց։ Դու ինչքան յուղ բարդքես դերոջս, ասենք թե 100 գալոն օրինակի համար, թուղթը դար 50 գրե ասեց, 50 գալոն էլ դրան նվիրեց, այսպես զղջումներ արեց, ավելի վնաս հասցրեց իր դերոջը, արեց այն նպատակով, որ երբ որ ինքը զրգվի իր տնտեսությունից, իր բաշտոնից, այդ մարդկանց բարեկամներ արեց իրեն, լավություն արեց, իրենց տունը պիտի կանչեն, իրեն հաց պիտի տան, որպեսի ուտի ինքը։ Գտան թե չեն, դա տարբեր խնդիր է, բայց կարևոր այն է, որ ինքը ելքը գտավ, ելքը գտավ։ Եվ ինչ եղավ, ու դերը անիրավ դնդեսը գովեց, որ խելացությունով էրավ, խելացությունով էր արածը, ճիշտ էր արածը, սխալ էր, մարդում վնաս էր դալիս, բայց իր ավական մտածեց, դանդեսի դերն է ասողը սա, Հիսուս չի ասում, դանդեսի դերն է ասում, դերը անիրավ դանդեսը գովեց, որ ելքը գտավ, խելացիությունով արեց, իր աբական մտածեց, իր աբական մտածեց, այ դա էր խելացիությունը, որ արածը, թե չէ արարքի մեջ սխալ կար։ Եվ հիմա Հիսուս է ասում, «Վասնզի այս աշխարի որդիները իրեն ցեղի մեջ լուսով որդիներեն ավելի խելացի են»։ Ուրեմն դեսան երկու որդիներ կան, այս աշխարի որդիները եւ լուսով որդիները, որ դուք եք կամ հավատացյալները։ Բայց այս աշխարի որդիները ավելի խելացի են, ասածը այն է, որ նրանք իրենց աբական են մտածում, աշխատում են աշխարի մեջ մի լավ ցանկ ստեղծել իրենց, որպեսզի վայելեն, ուրախ լինեն։ Եվ այդ նպատակով էլ ամեն բան անում են, եթե նույնիսկ խապեն, սպանեն, ամեն ինչ անեն, որպեսզի իրենք կարողանան իրենց համար մի լավ երջանիկ ցանկ պատրաստել, ամեն ինչ անում են։ Այդպես չի, եղբայրներ, քույրեր։ Այսօր մեր Հայաստանի ղեկավարները, այսօրվանը չէ, այն կոռուպցիան, որ նստած էր տարիներով, կողոպտեց
երգիրը աղկադացավ, ժողովուրդը խեղճ դժվար մնաց։ Իրենց հոգը չի, իրենք բարգավաճ լինեն, լավ ապրեն, հարուստ լինեն, ամենտեղ դուներ, ակարակներ ունենան եւ այլն։ Ամեն ինչ արին, չէ՞։ Ոտքի ելնելու համար ոտքա դագարին, բոլորին էլ։ Աշխարհի մարդիկ այդպես են, իրենց ապական են մտածում, եւ իրենք Հիսուս ասում են, որ լուսո որդիներից ավելի խելացի են, ոչ թե խելացի են, որ իրենք անաստված են, այլ խելացի են, որ լուսո որդիները իրենց ապական չեն մտածում, իսկ նրանք մտածում են, թե վերջը դժոխք է, բայց լուսո որդիները, որ գարանտի գիտեն, որ իրենց ունեցածին վերջ չկա, հավիտենական է, այդքան սրդանց չեն մոտենում։ Այնքան հավատարիմ չեն իրենց ունեցածին, իրենց դիրքին, իրենց կոչումին, այդ դա է։ Եվ ես ալ ձեզի գսեմ, Հիսուս ասում է, ես էլ ձեզ ասում եմ, ինչ ես ասում ով դեր, ասում եմ, որ անիրավ մամոնային ձեզի բարեկամներ երեք։ Մամոնան ասորական բար է, որ նշանակում է նյութական ստացվածք, ինչ որ նյութական է, թուղթերան, ոսկի, գահույք, ունեցված, մեքենա, դուն և այլն։ Ես էլ ձեզի ասում եմ, որ անիրավ մամոնայից բարեկամներ արեք, մեր բարեկամը ով է, Աստված է մեր բարեկամը, Քրիստոս է մեր բարեկամը, Հիսուս ասեց, դուք իմ բարեկամներս եք, եթե անելու ըլլակ, ինչ որ ես ձեզի պատվիրում եմ։ Անիրավ մամոնայից բարեկամներ արեք, որպեսզի երբ անիկա բացի, ձեզ հավիտենական բնակարաններու մեջ ընդունին։ Հիմա մեզի բաներ է հանձնված։ Անիրավ մամոնա, ինչ որ ունենք մենք հիմա, մենք ունենք լավ առողջ միտք ունենք, մենք ձիրքեր ունենք, հոգևոր, օրինակ լավ ձայն ունես երկում, ես Հիսուսի համար ես երկում, մի ուրիշներ ուրիշ բանի համար երկում։ Ինչ որ ունենք մենք, ինչ որ ժամանակավոր դարված է մեզի, մենք այնպես պիտի անենք այդ բոլորը, որ լինի ինը բաստ մեր հավիտենական կյանքի համար։ Եվ Հիսուս ասեց, երկինքը գանց դիզեցեք, որ ցեցը չի ուտում, ժանգը չի ապականում, և գողերը չեն գողանում և այլն։ Երկինքը գանց դիզեք ձեզի։ Մենք չենք կարող մեզ այդ գանց տանել երկինքը, բայց մենք կարող ենք ուղարգել, չէ՞։ Ուղարգել։ Եթե մեկին Հիսուսի անունով մի բան արիր, դու ուղարգեցիր արդեն։ Այն, որ ինձ հետ չի ժողվեր, ցիրուցան գնի, ասեց Հիսուս։ Եվ մենք, ինչ որ Հիսուսով անում ենք, ամեն հնարավորություն դա գնում է երկնային բանգի մեջը, որը դոգոսով մի օր պիտի ստանանք։ Հիմա կարող է մեկը ասել, որ ես քիչ ունեմ, ես ինչ ունեմ, որ, բայց Հիսուս ասում է, այն, որ քիչ բանի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ է, այն, որ քիչի մեջ անիրավ է, շատի մեջ էլ անիրավ է։ Հիմա մարդու մեկ մնաց տվավ, հավատարիմ չեղավ, եթե այդ մեկի մեջ հավատարիմ լիներ, ինքը կարող էր 10-ը ստանար, 10-ի մեջ էլ հավատարիմ գլիներ։ Այն, որ շատի մեջ հավատարիմ է, քիչի մեջ էլ հավատարիմ է, ուրեմն հավատարմությունն է կարևորը։ Պիտի չասես, որ ինձ ինչ ա դվել, որ ես ինչ անեմ, ես հոգևոր ինչ ձիրք ունեմ, կամ ինչ հնարավորություն ունեմ, ես բան մնել չունեմ, բան մնել չեմ կարողանել, դու դարար բայեցիր արդեն, դարար բայեցիր։
Ես ժամանակին գիտեմ քույր մգար, որ ավետարանը գարտալ չգիտեր, անգրագետ էր, բայց միշտ աղոտ էր անում ինձ համար, ամեն անգամ։ Եվ մեկն էլ գարելի այդպես կարոզի սիվիներ էր բաժանում, մի օր մեկն էլ ասել էր, որ այդ խոսքերը շատ ծանր են, մենք չենք կարողանում մարսել, ասել էր, մեր ստամոքսը վարժված է, մենք մարսում ենք, որդև հետևող էր ինքը, հետևող էր։ Այն, որ քիչի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ է, մենք ուրեմն կարևորը Աստուն, Աստուծո գործի մեջ հավատարմություն պետք է։ Ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղակ, անիրավ մամոնա ասածը անիրավ, ասենք քոնը չեղածը։ Հիմա ինչ որ ունես, հիմա գարձում ես քոնն է, վաղը միսոր քոնը չի լինի, չէ, ուրեմն Աստուծո կողմից տրված է։ Անարակ որդին ուզեց հերու երգիր գնալ և հայրն էլ իր ստացվածքից ինչ որ հասնում էր դվավ գնաց, ինքը բամմչուն էր, հայրը դվավ, մենք բամմչուն ենք, մեր հայրն է դալիս մեզի, դրա համար ասում է անիրավ, այսինքն ոչ ստույգ, մերը չի, ժամանակավոր է, անիրավ մամոնային, ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղար, ճշմարիտ հարստությունը, որ Աստված պիտի դա, ով պիտի հավատա ձեզի, հավատա ասել են նշանակում է վստահել, եթե անիրավի մեջ հավատարիմ չեղար, ճշմարիտը, որ Աստված քեզ դալու է, ինչպես վստահի քեզի, ոնց վստահի քեզի, ապրիս բարի հավատարիմ ձարա, 10 քաղաքի վրա իշխանություն ունեցիր, մինչև որ մեկ մնասի մեջ հավատարիմ եղավ մարդը, ու եթե օդարի բանի մեջ հավատարիմ չեղակ, օդարի բաններ ինչ որ ունենք հիմա, հավատարիմ չեղար, բարեկամ չստեղծեցիր, որ է Աստված, ձերը, ձերը, որ Աստված պիտի դա, քոնը, ով պիտի դա ձեզի, որդև դու հավատարմություն ցույց չտվիր, քիչի մեջ էլ, շատի մեջ էլ, անիրավի մեջ էլ, բա քոնը ոնց վստահի Աստված քեզի, քեզի ոնց ասի, որ Հիսուս 10 քաղաքի վրա քեզի նահանգապետ եմ նշանակում, հազարամյայի ընթացքում, քեզի ոնց անի այդ բոլորը, հավատարիմ չեղար դու, կամ երկինքը գնացիր, հավատարիմ չեղար, երկինքը գնացիր, հավատարիմ չեղավ, առուսյակը անհավատարիմ եղավ, ապստամբ հրեշտակները անհավատարիմ եղան, աթամ ու եղան անհավատարիմ եղան, հիմիկվա անաստված մարդիկ անհավատարիմ են, Աստված ինչ կարող է վստահել նրանց, ինչ է վստահի, երկինքը ինչպես վստահի նրանց, կամ գալիք դարաշրջանը հազարամյան, ինչպես վստահի նրանց, ուրեմն Աստված մարդկանց փրկում է հավատարի մի ժողովուրդ, որպեսզի նրանք հավատարիմ լինեն երկինքը, այ դա հենց դրա համար է անում Աստված, մենք կարդում ենք Հայտնության գրքի 2-րդ գլուխը, դեսեք ինչ է գրված այնտեղ, Հայտնություն 2-րդ գլուխ, և տաս համարը, բանավ մի վաղթար այն բաներըն զորոնք պիտի գրես, ահա բանսարգուն ձեզ մեն մեկ քանիները բանդը պիտի ձգե, որպեսի փորձվիք, և դա սոր նեղություն բիտի ունենակ, մինչև իմա հավատարիմ եղիր ու քեզի գենած պսակը բիտի դամ, մինչև իմա հավատարիմ եղիր, այսիք է մինչև մահվան
ժամանակդ գալը այդ չի ուզում ասի։ Այսինքն մինչև մեռնելու աստիճան կարող է հասակով մարտես, կարող է երդասարտես։ Եվ հանդիպեցիր այն փորձության, որը քեզի մահվան է դանում։ Մինչև իմա հավատարիմ եղիր, նույնիսկ մահը հանձնար մեռնելու, մեռար։ Ինչից զրգվար գանքից։ Ասում է քեզի գանքի վսակը բերի դամ։ Ոչ թե մի օր, երկու օր, հավիտենական գանքի վսակը։ Եթե գիտենք, որ Քրիստոսի հետ մեռանք, Քրիստոսի հետ էլ հարություն պիտի առնենք։ Մեր գանքը Աստծո մոտ Քրիստոսի մեջ վահված է։ Ո՞վ կարող է մեր գանքին վնասել։ Ոչ մեկը։ Մի քիչ առաջ Հիսուսի համար որպես օրինակ մենք տեսանք Ֆիլիպեցի ստեղծի մեջ, նայենք Հայտնության գրքի մեջ ինչ է ասում, Հայտնություն 19, Եվ 11 համար, «Եվ դեսա երկինքը բացված, և ահա ջերմակ ծիմը ու անով վրա հեծնողը հավատարիմ ու ճշմարիտ կսվի, և արդարության տատաստան կտեսնե ու կպատերազմի»։ Հավատարիմ ու ճշմարիտ։ Հիսուս Աստծո հավատարիմ վկան էր երկրի վրա։ Եթե խոստովան ինք հանցանքնիս, ինքը հավատարիմ ու ճշմարիտ է մեր մեղքերուն թողություն դալու և մեզ ամեն անիրավություն է սրպելու։ Եբրայեցիս գլխից պիտի նայենք, մի քիչ ամբերենք։ Եբրայեցիս 3-րդ գլուխ առաջի համարից. «Ուստի սուրբ եղբայրներ, երկնային գոչումի մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին ու քահանայապետին, Քրիստոս Հիսուսի, որ հավատարիմ է, անոր որ զինք դրավ»։ Ինչպես Մովսեսը Աստծո ժողովրդի դանը մեջ հավատարիմ էր ինքը, Քրիստոս որպես որդի դանը վրա հավատարիմ էր ինքը։ Բա նրա մարմին հավատարիմ պիտի չլինի իրեն։ Ուրեմն մենք հավատարիմ պիտի լինենք, մենք կանչված ենք հավիտյան հավատարիմ մնալու դերոճը։ Աստված այնպիսի մի բան է ուզում անել, որպեսզի երբեք խանգարում չլինի, անորոշություն, ապստամբություն նման բաներ չլինի երկինքի մեջ։ Դա կարևոր բան է։ Բողոս Արաքյալ ինչ է ասում։ Բողոս Արաքյալը առաջին Կորինթացի 4-րդ գլուխը. «Թող մարդիկ մեզ այսպես սեբեն, որպես թե Քրիստոսի սպասավորները ու Աստծո խորհուրդներուն դնդեսները»։ Ուստի դնդեսներուն մեջ կփնդրվի, որ մեկը հավատարիմ գտնվի։ Դնդեսելն էլ, բայց հավատարիմ լինի, հավատարիմ դերը կարողանա վստահել նրան։ Եվ ինչպես գրված է Դիմոթեոսի թղթի մեջ, «Ջանք արաք ու անձդ ընդիր ցույց տալ Աստծո առջև»։ Ջանք արաք ու անձդ ընդիր նշանակում է վավերացված, ըստ բնագրի, վավերացված ցույց տուր Աստծո առջև։ Ջանք արաք ու անձդ հավատարիմ ցույց տուր Աստծո առջև, ապացուցված ցույց տուր, որ դու հավատարիմ մեկն ես Աստծո առջև։ Լավ, այսքանով ավարտում ենք ուրեմն մեր այսօրվա նյութը։ Մենք մինչև հավատարիմ լինելու չափ նյութի մասին որոշ խոսեցինք։ Այստեղ մենք մի կարևոր համար էլ ունենք, այդ էլ ասեմ ու վերջացնեմ։ Ուրեմն Հայտնության 17-րդ գլուխն է,
տեսեք ինչ է գրված. 17-ի 12-ը. Եվ դասը եղջյուրը, զորոնք տեսար դասը թագավորներ են, որոնք դեր թագավորություն առաջ չեն։ Հավագազանի հետ մեկ ժամուչապ թագավորներու մեզ իշխանություն գարնեն, անոնք մեկ կամք ունին։ Ու իրենց զորությունը և իշխանությունը գազանին գուդան։ Վասնզի ասված անոնց սրդին մեջ դրավ, որ իր գամքը գադարեն ու մեկ կամքը լան։ Եվ իրենց թագավորությունը գազանին դան, մինչև ասող խոսքի խորհուրդները գադարվին։ Ասոնք նրանք, որ իրենց կամքը դալիս են գազանին, ասոնք գարնուկի հետ պիտի պատերազմին, ու գարնուկը անոնց պիտի հաղթե, քանզի անիկա դերերուն դերն է ու թագավորներուն թագավորը։ Եվ անոր այդ եղողները գանչված, ընդրված և հավատարիմ են։ Եկեղեցին գանչված, ընդրված, հավատարիմ է, նրանք հավատարիմ չեղան։ Բայց Հիսուսի հետ, գարնուկի հետ եղողները հավատարիմ են իրենք։ Ուրեմն ջանք անենք, որ մենք հավատարիմ լինենք, Տերը օրհնի բոլորս էլ, ամեն։